Ասում են, որ փաստացի արդեն գոյություն ունի ռազմավարական դաշինք Հայաստանի եւ Արցախի միջեւ։ Հիմա դուք անհրաժեշտություն տեսնում եք այն ամրագրելու։ Իհարկե։ Գիտեք, դե ֆակտո այո այն կա, բայց ինչու դե յուրը չունենանք։ Դա շատ կարևոր է, որովհետեւ երբ որ դե յուրը դու ունես այդ պայմանագիրը, դա ավելի լայն է բացում Հայաստանի թևերը, գործելու սահմանները, որը իհարկե անհրաժեշտ է։ Դաշինքը կարող է ավելի բարդացնել իրավիճակը, համանախագահները կարող են կոշտ արձագանքել կամ Ադրբեջանը կարող է կոշտ քայլերի դիմել։ Մենք պատրաստ ենք այդ ամենին։ Սրանից էլ ավելի վատ վիճակ, պատերազմական վիճակում են գտնվում, բայց սրանից ավելի վատը ո՞րն է։ Սրանից էլի վատ, ամեն օր կրակում են սահմանում։ Հայկական ժամանակ դադարած կրակոցները ինչու նորից վերսկսվեցին, ինչն էր պատճառը։ Ես ենթադրում եմ, նրանք հույսերը կորցրեցին այն առումով, որ մենք ինքնական կերպով ինչ-որ բաներ պիտի զիջենք։ Իրենք հասկացան, որ մենք նույն մեր այն սկզբունքների վրա ենք հիմնվում։ Սպասում հայ, դուք մեր այն հոգևորականներից եք, որոնք շարժման սկզբից Խաչի հետ զենքը ձեռքին զինվորի կողքին էին, հայ զինվորի կողքին էին։ Ես խնդրեմ հետա գնահատեք, հա, մենք շատ հեռացանք մարտնչած կռված զինվորի հաղթանակներից դիվանագիտական դաշտում, քիչ դիվանագիտական հարց եմ տալիս հոգևոր հոր, բայց այնուհանդերձ երկու օր հետո մենք մայիսի 9-ին ենք ընդառաջ գնում, կխնդրեմ նաև Ես չեմ կարծում, որ մենք դիվանագիտական առումով հեռացել ենք որևէ կետից։ Ունենք այն, ինչ որ ունենք։ Առայժմ ունենք ռազմական հաղթանակներ։ Դիվանագիտական դաշտում մի քիչ դժվար է այդ ամրագրելը, որովհետև դա հասկանալի է։ Գիտեք, հարցը ճկնության մեջ չէ։ Հարցը նրա մեջ է, որ ոչ ոք չի ուզում դրա հետ հաշտվի, թեև բացառիկ դեպքեր կան, Աբխազիա, Օսեթիա, Կոսովո եւ այլ նոր-նոր բաներ են իհայտ գալիս աշխարհում, հերթով պետք է հասնենք դրան։ Ես մենք անում ենք, դժվար է, բայց մենք չպետք է ինքնաճանաչենք, դժվար է, բայց պիտի շարունակենք համառորեն մեր իրավունքները պաշտպանել։ Պիտի գնանք առաջ եւ պիտի ունենանք մեր հաջողությունը։ Մի քիչ կնճրոտ, մի քիչ դժվար ճանապարհ, բայց պիտի ունենանք։ Եվ երկու օր հետո ես ուզում եմ բոլորիս, բոլոր հայրին շնորհավորել այս փառապանց հրաշափար երատոնի առիթով, դա համահայկական հաղթանակ էր, թե 1945 թվականին, թե 90-ական թվականներին, թե ապրիլյան պատերազմին, եւ բանակ ստեղծեցինք եւ հաղթանակ ունեցանք, այնպես որ բոլոր հայերին շնորհավորում եմ։